Անցնենք հարցերին, շողեք գալստյան խնդրեմ։ Շնորհակալություն։ Երկու հարց ունեմ, մեկը Տիկին Կարապետյան, գուզեի դուք պատասխանեիք, հաջորդը պարոն Խանդանյան կամ պարոն Հովանեսյան, ով կցանկանա կարող եք պատասխանել։ Տիկին Կարապետյան, ՀՀԿ-ում ձեր ելույթից հետո Facebook-յան ձեր էջում դուք մի հրապարակում էիք արել, որի ներքո քաղաքացիներից մեկը Լեռնային Ղարաբաղի հետ կապված հայհոյանքներ էր հնչեցրել, ի պատասխան Միկին այդ դա Հայրապետյան անունով սեռական բնույթի հայհոյանքներ էր հնչեցրել։ Օգտատերերի պնդմամբ նա ձեր մայրն էր, ձեր մայրն էր արդյոք այդ կինը, և ինքն էր արդյոք այդ հեղինակ այդ հայհոյանքների, եթե այո, ապա դուք ինչպես եք վերաբերում նրա այդ քայլին, հաշվի առնելով, որ դուք խորհրդարանում այն պատգամավորներից եք, որը մշտապես ելույթ ունեցել և խոսել է վիրավորանքի և խոսքի ապելության դեմ, պայքարի այսին մասին շնորհակալություն։ Եվ հաջորդ հարցը կապված է Արցախում այսօրվա հանրահավաքի հետ վաղ առավոտից Ստեփանակերտի վերածննդի հրապարակում արցախցիները բազմամարդ հանրահավաք են իրականացնում։ Հայաստանը, թեև դիրքորոշումը Լաչինի միջանցքի հետ կապված պարբերաբար հնչեցնում է և ասվում է, որ այո, ռուս խաղաղապահները պետք է ընդեղ ապահովեն բնականոն անցուդարձ է, բայց այդուհանդերձ դեռևս շարունակում է կառավարության ծրագրով հանդիսանալ Արցախի անվտանգության երաշխավորը, և այնտեղ, ինչպես իրենք էին նկարագրում, արցախցիները, իրենց պաշտոնյաները, վիճակը օրհասական է։ Բնականաբար մի քանի օրում կամ շաբաթում կարծում եմ չեք ակնկալում, որ Ադրբեջանը կհամաձայնի ինչ-որ երկխոսության, հատկապես երբ դեռ այդ միջազգային մեխանիզմները չկան։ Այս փուլում ինչպես եք պատկերացնում Հայաստանի դերը այնտեղ առկա խնդիրների լուծման համատեքստում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես իսկապես Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակը օր-օրի ավելի սարսափելի է դառնում, և այս մասին մենք անդադար խոսում ենք մեր բոլոր խորհրդարանական շփումներում։ Վերջին օրերին նաև ես ազգային ժողովի նախագահի պատվիրակության կազմում Ֆրանսիայում էի, և մենք շատ մանրամասն Ֆրանսիայի մեր գործընկերների հետ քննարկել ենք այս հարցերը, և կարծում եմ արդեն հստակ գործողություններ են անհրաժեշտ մեր միջազգային գործընկերների կողմից ևս, և կա այս ընկալումը մեր միջազգային գործընկերների մոտ, բայց մեր դիրքորոշումը իսկապես անփոփոխել է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության պաշտպանության հարցում։ Մենք կարծում ենք, որ պետք է լինի երկխոսություն Լեռնային Ղարաբաղի հայերի ներկայացուցիչների, Ստեփանակերտի և Բաքվի միջև, և անվտանգության և իրավունքների պաշտպանության հարցերի այս շրջանակում քննարկվի, որը ունենա միջազգային տեսանելիություն։ Եվ իսկապես այո, Լաչինի նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթները պետք է պահպանվեն, և արդեն դրան ավելացել է նաև փետրվարի արդարադրության միջազգային դատարանի որոշումը, որը վերահաստատվեց վերջերս, նախորդ շաբաթ, եթե չեմ սխալվում, նոր որոշմամբ, և մեր դերը, ինչպես ձեր հարցներ, մեր դերը դիվանագիտության շնորհիվ, նաև խորհրդարանական դիվանագիտության շնորհիվ այս հարցերը բարձրաձայնելն է, փորձել մեծացնել ճնշումը Ադրբեջանի վրա, և նաև մի շարք հարթակներում որոշումների հասնել, օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այդում, որոնք իրենցից կենթադրեն նաև գործողություններ, օրինակ միջազգային ավելի լայն ներկայություն Լեռնային Ղարաբաղում, որը ավելի հստակ և երաշխավորված կպաշտպանի Լեռնային Ղարաբաղի իրավունքները։ Մի կարծ չշգրտող հարց, պարոն Խանդանյան, այնինչ դուք թվարկում եք երկարաժամկետ կտրվածքով անելիքներ են, իսկ այս կարճաժամկետ կտրվածքով, երբ այնտեղ խնդիրները օր-օրի սրվում են և որևէ այնտեղ բեռների փոխադրում և այլն հնարավոր չի, ամբողջությամբ արգելափակված է, կարճաժամկետ կտրվածքով ինչպես եք պատկերացնում այս խնդիրների լուծումը, մարդիկ սննդի, հացի խնդրի բանն են բարձրաձայնում։
Ես պարզապես ձեր հարցին պատասխան, ուղղակի ես պետք է եւս մեկ անգամ կարծեմ կրկնեմ պարոն Խանդյանի միտքը, տեսեք, դուք նկարագրում եք, որ մեր թվարկած գործողությունների էֆեկտը երկարաժամկետ է, բնականաբար վերջնական նպատակը Շատանքը երկար ժամանակ է պահանջում էֆեկտի մասին հարցին, չէ, տեսեք, բոլոր խնդիրները պետք է հնարավորինս օպերատիվ կերպով հասցեագրվեն։ Եվ այո, դուք շատ ճիշտ եք նկատում եւ դա նկատել հնարավոր էլ չի, եւ մենք ամեն բան անում ենք, որ ամբողջ աշխարհը դա նկատի, որ Լեռնային Ղարաբաղում այսօր սարսափելի հումանիտար ճգնաժամ է, եւ այս հարցերը մենք օպերատիվ կերպով կոմունիկացնում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ, որը ենթադրում է նաև օպերատիվ, ուրեմն, որոշակի գործողությունների, խոսակցությունների, միջամտության, հումանիտար բեռների տեղափոխման վերաբերյալ բանակցությունների, ուրեմն, ընթացք։ Այսինքն, այս տրամաբանության մեջ մեր գործողությունները բնավ երկարաժամկետ չեն, կարճաժամկետ են այն առումը, որ մենք օպերատիվ կերպով ենք հասցեագրում կոնկրետ խնդիրները կոնկրետ լուծումներով, այսինքն կա հումանիտար խնդիր, պետք է անցնի X քանակությամբ հումանիտար բեռ, սրա շուրջ տեղի են ունենում բանակցություններ համապատասխան հարթակներում, իսկ պարոն Խանդյանի նկարագրած ողջ պրոցեսը, այո, շատ ճիշտ է, երկարաժամկետ նպատակի հետապնդման պրոցես է, որի ընթացքում մենք հասնում ենք նաև կարճաժամկետ նպատակներ։ Ես ուզում եմ մենք ընկալենք, որ երբ որ մենք ասում ենք, որ պետք է հասցեագրենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը, այս ամենի արանքում էլ տեղի են ունենում բազմաթիվ պրոցեսներ, օրինակ Եվրամիության դիտորդներ են գալիս, կանգնում են, օրինակ, չէ, Հայաստանի ՀՀ-ի դիտորդական առաքելությունն իրականացնում։ Մենք խոսում ենք միջազգային դիտորդական առաքելություն Լեռնային Ղարաբաղում տեղակայելու մասին, հումանիտար բեռներ են անցնում, կարմիր խաչն են արգելափակում, հետո չեն արգելափակում, գազն են փակում, հետո բացում են։ Այս ամենը օպերատիվ բանակցությունների, խոսակցությունների շնորհիվ է, եւ հիմա մենք փորձում ենք մեր միջազգային գործընկերների հետ խոսակցության եւ ճնշումների եւ խոսակցությունների միջոցով հասնել նրան, որ սարսափելի վիճակը հումանիտար Լեռնային Ղարաբաղում այս պահին առկա մեղմվի հումանիտար բեռների անցման շնորհիվ, որը պետք է ապահովվի, ուրեմն, նոեմբերի 9-ի հայտարարության տեքստով, եւ Լաչինի միջանցքում պետք է անխափան, ուրեմն, բեռները տեղափոխվեն։ Սա է ողջ կոնտեքստը, այս բանի տեղի ունենում, եւ ես, այո, գիտեմ, որ բոլորս վարկյան առաջ ակնկալում ենք մեղմում հումանիտար խնդիրների Լեռնային Ղարաբաղում, եւ այդ ուղությամբ ոչ մի վարկյան աշխատանքները չեն դադարում, սրանում բոլորս պետք է վստահ լինենք։ Շնորհակալ եմ։ Լիլիթ Կասյան, հնարավորություն, խնդրեմ։ Շնորհակալ եմ հարցի համար, ես համար